Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Վերջին շրջանում թե սոցցանցերում, թե հեռուստալիքներով, թե մարդկանց հետ շփվելիս, շատերից լսում եմ, թե ազգը քնած է, հավատը կորել է, շատերը սուսահատված ենք։ Բայց արդեն ոչ քնելու ժամանակ ունենք, ոչ հուսահատվելու, ոչ էլ սպասելու, թե ինչ-որ մեկը կգա մեզ կփրկի։ Ու հենց դրա համար դիմում եմ բոլոր սրտացավ հայրենասեր մարդկանց, ովքեր մտահոգված են Հայաստանի վաղվարվա մեջ։ Պարզապես եկեք հավաքվենք ապրիլի 2-ին, ժամը 17-ին, առանց խոսափող, առանց որևիցե միջառի, առանց հների, ովքեր իրանց անիմաստ պայքարով ես 4 տարիա սրաթորն են պնդացնում, առանց քաղաքական գործչի, ու նպատակը ոչ թե երկիրն է, փրկելն է, այլ աթոռը։ Ուղղակի եկեք հավաքվենք ու ցույց տանք, որ հայ ազգը կա, հայ ազգը արթուն է ու չի թողնի, որ որևիցե մի հակասահմանադրական գործարք կատարվի։ Դիմում եմ ազնիվ մարդկանց, ազնիվ զինվորականներին, ովքեր կյանքը չեն խնայում հայրենիքի համար։ Համոզված եմ, երկրապահների մեջ էլ կան շատ հայրենասեր տղեկ։ Ժողովուրդ ջան, գիտեմ շատերը տատամները ցեղմած սպասում եք, էլ սպասելու ժամանակ չկա։ Ելեք, եկեք հավաքվենք, հասկանանք ինչ ենք անում, ոնց ենք այս խեղկատակից ազատվում։ Դիմում եմ նախ իմ բարեկամներին, իմ ընկերներին։ Եկեք կանգնենք իրար կողք ու ասենք, չէ Նիկոլ, այս քո երկիրը չի ու դու չես կարա ինչ ուզես անես։ Իսկ եթե չգաք, սաղդ Նիկոլ եք, սաղդ հարմարվել եք արդեն։ Ու եթե ոչ իմ կողքն եմ թողելու կանգնեք, առավելովս իմ տուն ու իմ դավոյի Սուրբ Շիրիմին չեմ թողնելու մոտիկ կակ, ու հետո չասեք, չէի տեսել, չեմ իմացել, քնած է, ի գործի է, և այլն, և այլն։ Ու եթե սենց վերաբերմունք կամ ամեն մեկը սուստանք մեր շրջապատուն, համոզված եմ, շատ կար ժամանակում ազգը ոտքի կանգնի ու սրան կհերացնենք։ Ես գիտեմ, ես համոզված եմ, որ մեր ազգի մեջ կան շատ բանիմաց խելացի ազնիվ մարդիկ, ով կկարենան մեր երկիրը այս խորը ճգնաժամից անի, ու հիմա ռիսկ չի անում առաջի քայլը անել։ Մտածում եմ, ժողովուրդը չի գա, չի հավատա, քնած է, եկեք առաջի քայլը մենք անենք, ցույց տանք, որ մենք արթուն ենք։ Ոնց 88 թվին դարձանք մի բռունցք, համոզված եմ, նենց էլ հիմա կարանք լինենք։ Ուրիշ ճանապարհ չունենք, ժողովուրդ, կամ պիտի հավատանք ինքներս մեզ, կամ էլ պիտի չլնենք։ Հայր ջան, մեր 18-20 տարեկան երեխեքը երկնքից նայում են, ամանչում են մեր համար, ոտի ելեք։ Այն սահմանի կանգնած տղեկը վտանգված են սրանց օրով, իրանց թիկունք ավելի վտանգված են, ու այդ եկեք հավաքվենք ու ցույց տանք այս դավաճանին, որ ինքը ոչինչ է, ու համոզված եմ, եթե Երևանում հավաքվենք, շատ կար ժամանակում մարզերում մեկը ոտքի կկանգնեն, ու այս կար ժամանակում սրան կհերացնենք։ Հայեր, եկեք թողնենք մեր վախեն իրարից ու սրանց ստերից, սրանց տարածած ստերից հեռու մնանք, եկեք հավաքվենք, մնացած Աստված օգնական։ Ուրեմն, հավաքվում ենք ապրիլի 2-ին, ժամը 17-ին, Աստված պահապան Հայաստանիս։